չգիտի, պրոստը այդ ավանակը տիտղոսներով է։ Մա ձենց որ հո։ Ես չգիտեի, թե ոնց միացնեմ, որ ձենը երկու քաղցր բառ ասիք, հա։ Հա, նու քաղցր բառ չէի ասի, դե ասի, որ դու սխալ ես։ Անգլերեն պիտի հնչել, որ you're ignorant։ Այսինքն չգիտես, անգրագետ ես, էլի, կոպիտ բառ է այդ անգլերենով ignorant։ Ու փաստ է, որ սենց։ Բայց քանի որ տվեցին coffee break, то есть ընդմիջում, հա, ես մոտեցա սրան։ Ասացի, ինչ ես սենց բան անում, այդ տերմինը կա, սրա մոտ, սրա մոտ, սրա մոտ, տղան օգտագործեց, այդ տերմինը դու դեից ասում ես մինչև 6-րդ դար մեր թվարկությունից առաջ, այդ տերմինը չկա, դու սխալ ես ասում, ասի, սխալը դու ես։ Իսկ ես քանի հատ Մուլափինից տեքստ բերեմ եւ այլ եւ այլ, որ 6-րդ դար մեր թվարկությունից առաջից, ես քանի դար առաջ այդ արա ասացի, շումերների մոտ գարնանային գիշերավասարը կարճ ասած հստակ որոշված ա եղել, դրա համար գոյություն ունի Ագիտուի իրենց ամբողջ բաներում, հա, նոր տարվա գարնանային գիշերավասարին տոնակատարությունը եւ այլ եւ այլ, այս շշություններ ես խոսում։ Բա ես ուզում եի ասեի, արևով չես կարա չափես, լուսնով ես չափում։ Ասի, I don't care ինչով ես չափում, արա, դու նոր ասացիր, որ մինչև 6-րդ դար չեն չափելու։ Չեն, բեր գիրքը ցույց տուր։ Դու ասացի կբերեմ, ցույց կտամ, ասացի։ Հետո մտածեցի, ասացի, գուցե հիմա ես սրան թաղեմ, իսկ հանգիստ կթաղեի, դրանց եղած ինչը։ Բայց ստեղ արդեն կարող է, դե ինձ կանչել են խնդրելով, որ մասնակցեմ, հա, ինչ-որ օգնության առում։ Բայց մյուսներին վնաս չգա, էլի, կազմակերպիչներին եւ այլ եւ այլ։ Ու վերաբերում էր աստղագիտությանը։ Հոյակապ մարդիկ են, հոյակապ կազմակերպված եւ այլ եւ այլ։ Հա։ Ու սկսեցի արդեն կարճ ասած, ասի դու տերմին հնարի, մենք էլ օգտագործենք բան, ասենց արդեն փափուկ եւ այլ եւ այլ, в общем, հետո ընկեր դառավ, բան, ասենց շատ լավ բանով, որպեսզի չվնասեմ։ Բայց խնդիրը ուրիշ բանի մեջ։ Ես զգացի, որ մեր հայ ելույթ ունեցողներից ոմանք, բոլորի մասին չխոսք, ուրեմն իրենց կարծիքում, քանի որ ես իրենց գրքերին ծանոթ եմ ու ասում եմ, որ իրենք շատ լավ մասնագետ են,